Այսօր ցույց եմ տալիս, թե ինչպես են կով կթում։ Ի դեպ, առաջի անգամն եմ փորձելու։ Գյուղում սա առօրյայի մի մասն է կազմում, իսկ քաղաքում բնակվողների համար գուցե հետաքրքիր և անսովոր տեսարան լինի։ Երբ կովերը վերադառնում են արոտավայրերից, գյուղի փողոցները լցվում են նրանց ձայներով։ Արոտավայրից տուն հասնելուց հետո սկսվում է օրվա մյուս կարևոր գործը՝ կովերին կթելը։ Եվ ես այսօր առաջին անգամ փորձեցի կով կթել։ Սկզբում նույնիսկ չգիտեի ինչպես պետք է ճիշտ բռնել, ինչ ձևով կթել ու որտեղից սկսել, բայց գյուղում ամեն ինչ սովորում ես հենց փորձելով։ Կով կթելը գյուղական կյանքի սովորական, բայց շատ կարևոր առօրյայի մի մասն է։ Թարմ կաթը հետո դառնում է մածուն, պանիր, կարագ ու շատ այլ համեղ ուտեստների հիմք։ Գյուղական կյանքն իր մեջ շատ աշխատանք ունի, բայց հենց այդ առօրյա գործերն էլ այն դարձնում են յուրահատուկ և հետաքրքիր։ Իսկ դուք երբևէ կով կթե՞լ եք։ Գրեք մեկնաբանություններում։ Գյուղում կյանքը ուրիշ է։